Վարորդները գործադուլ էին անում, որը դա ինչպես կբացի։ Վարորդը գործադուլ չի արել, ընդդեմ վարորդները։ Ես մենք գործադուլ չենք արել։ Մենք չենք, որ մեզի չվիրավորեն։ Արգանից վերաբերվեն մարդկանց նկատմամբ, այդքան բան։ Ոչ ձեզ, ոչ խմբում, ոչ վիրավորեն։ Ձեզ, այսինքն ակտիվիստներն են ծեծում, քաղաքացիները։ Մասաժիրները, ժողովուրդը, ուղևորները, ուրիշ ոչ մեկ։ Դուք պահանջում եք 100 դրամ, իրանք ձեզ տալիս են 50 դրամ ու վիճում են, հա, կարելի է։ Այդքան բան, թե չէ գործադուլ, թե գործադուլի խնդիր չկա, ոչ մեկ գործադուլ չի անում։ Այսօր մեր հիմնական խնդիրը միայն վարորդի հոգեկան վիճակն է, որ վարորդին ցույց տան հնարավորություն տան կարողանա աշխատել։ Պետությունը տալիս է նաև դոտացիա։ Դոտացիան, եթե հանենք, ստացվում է 125 դրամ, այսինքն մենք 125 դրամ ինքնարժեքի դեպքում աշխատում ենք 50 դրամ։